Պատրաստելու եմ այս հրաշալի սեզոնի ամենասիրելի բույսերից մեկով ապուր։ Խոսքս փիփերթի մասին է, կամ ինչպես լոռեցիներն են ասում, բալբա։ Պատրաստելու եմ փիփերթով ապուր։ Կաթսայի մեջ տաքացնում եմ բուսայուղը եւ կարագը։ Տապակում ենք սպիտակ սոխը։ Ավելացնում եմ քաղցր, աղացած, կարմիր պղպեղ։ Շատ շատերը կարտոֆիլը ավելացնում են եռացող ջրի մեջ։ Ես սիրում եմ կարտոֆիլը մի քիչ այս յուղի մեջ տաքացնել, նոր ավելացնել եռացող ջուրը։ Ավելացնում եմ եռացրած ջուր։ Կարտոֆիլը գրեթե պատրաստ է, աղ ենք ավելացնում։ Կարտոֆիլը արդեն պատրաստ է, կարող եմ ավելացնել փիփերթը, կամ ինչպես էին ասում Լոռիում, կամ բալբան, լոռեցիների ասած։ Չեմ համբերում եւ ավելացնում եմ հարած մեկ հաւկիթ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։